Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը շարունակում է իր համայնքային հանդիպումները որպես նախագահության թեկնածու։ Գյուղը հենասյունն է մեր երկրի, ասել է նա, անդրադառնալով անցած 20 տարիների ընթացքում ունեցած բազմաթիվ հաղթանակներին ու ձեռքբերումներին, նաև համայնքների դեռ չլուծված ցավոտ հարցերին։ Բակո Սահակյանն առաջարկել է իրականացնել ենթաշրջանների զարգացման համալիր ծրագիր։ Այս զորակի բոլոր գյուղերը կօգտվեն այդ նույն հնարավորություններից, որոնք այսօր ունեն թե Մաղավուզի, թե Բանազորի, թե Ուխտա ձորի այդ մեր բնակիչները։ Համայնքների համաչափ զարգացումն ապահովելու համար Բակո Սահակյանը խնդրել է աջակցել իրեն, նաև օգնել, որ գյուղատնտեսության բնագավառում ֆինանսական աջակցության ծրագրերը լինեն շարունակական և կատարելագործվեն։ Բակո Սահակյանը խոստացել է, որ այս տարվա հեռուստամարաթոնի ընթացքում հավաքված գումարով գյուղերում կառուցվելու են համայնքային կենտրոններ՝ բուժկետով, համակարգչային սենյակներով, դահլիճով, գյուղապետի գրասենյակով։ Նախագահի թեկնածուն անդրադարձել է նաև կրթական բարեփոխումներին, գյուղական միջհամայնքային ճանապարհների բարեկարգմանը, ջրամատակարարմանը, էներգետիկան վտանգության, պետականաշինության, հեռահաղորդակցության, սոցիալական ոլորտին և զբոսաշրջությանը առնչվող հարցերին։ Նախընտրական հանդիպումները շարունակում է նաև ԼՂՀ նախագահի թեկնածու Վիտալի Բալասանյանը։ Խոսելով արտաքին քաղաքականության մասին, նա ընդգծել է Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը որպես անվտանգության ապահովման ժամանակակից մեխանիզմ։ Երբ որ սկսին Ղարաբաղը ճանաչելը, մեր ժողովուրդը պետք է հանրակրվենք, մենք միանանք, վերամիավորվենք Հայաստանի հետ։ Նախագահի թեկնածուն առաջարկում է գնաճի ամենամյա տեմպերին համաչափ բարձրացնել նվազագույն աշխատավարձը, 4 տարվա ընթացքում այն հասցնելով սպառողական զամբյուղի մակարդակին։ Նվազագույն թոշակ 30,000 կամ 29 քան է, 28 քան է, 25 քան է, կան այդ ձեր չէ թոշակ։ Եվ առավելագույնը 300-350 կանացել։ Սա սոցիալական անարդարություն է ժողովուրդ։ Նույնը աշխատավարձն է, նվազագույնը 32,500, առավելագույնը չգիտեմ, ինչը 400։ Սա էլ է սոցիալական անարդարություն, պետք է վերջակետը դրվի։ Նախագահի թեկնածուն վստահեցնում է ընտրվելու դեպքում ապահովելու է օրենսդիր գործադիր դատական իշխանությունների տարանջատման և հավասարակշռման սկզբունքների լիարժեք գործունեությունը։ Ըստ Վիտալի Բալասանյանի, գյուղատնտեսության արդյունավետ զարգացումը 5-7 տարվա ընթացքում կերաշխավորի Արցախի և Հայաստանի պարենային ապահովվածությունը։ Նախագահի թեկնածուն առաջարկում է զարգացնել անասնապահությունը, արդյունքում երկիրը կապահովվի ոչ միայն մսամթերքով ու կաթնամթերքով, այլև թեթև արդյունաբերության համար անհրաժեշտ հումքով։ Սա էլ հնարավորություն կտա շրջաններում ստեղծել աշխատատեղեր։